մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ հոդվածի 6-րդ մասով Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ավագանու 26 թվականի հուլիսի 30-ի թիվ 8 արտահերթ նիստի հետևյալ օրակարգը։ Առաջի հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ղեկավարի կողմից 2026 թվականի հուլիսի 1-ի դրությամբ կազմված Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի հողային հաշվեկշռին համաձայնություն տալու մասին։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ղեկավարի հաղորդումը համայնքի 26 թվականի բյուջեի երկրորդ եռամսյակի կատարման մասին։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի 2027-29 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը հաստատելու մասին։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից համայնքների սուբվենցիաների տրամադրման 2027 թվականի ծրագրին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի կողմից մասնակցության հայտ ներկայացնելու առաջարկությանը համաձայնություն տալու մասին։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ավագանու 2026 թվականի հունիսի 17-ի 41 հա որոշումը ուժը կորցրած ճանաչելու և Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի Բաղրա բնակավայրում փողոցի անվանակոչման մասին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղի համայնքապետարանի կարիքների համար կազմակերպված Էս ինչ ծածկագիր է։ Էս ծածկագիրը չկարդալ ծածկագրով դրման ընթացակարգի առաջին չափաբաժինը չկայացած հայտարարելու մասին։ Յոթերորդ հարց. Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ավագանու 2025 թվականի դեկտեմբերի 23-ի 73 որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին։ Ութերորդ հարցն է հավանական բանը, չէ, ոչ թե քվեարկենք օրակարգի համար, օրակարգ հաստատելու մասին։ Առաջի հարցը. Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ղեկավարի կողմից 26 թվականի հուլիսի 1-ի դրությամբ կազմված Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի հողային հաշվեկշռին համաձայնություն տալու մասին։ Հենում զեկուցող Պողոսյան։ Համաձայնություն տալ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի ղեկավարի կողմից 2026 թվականի հուլիսի 1-ի դրությամբ կազմված Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշուղ համայնքի հողային հաշվեկշիռը ըստ որոշ նպատակային նշանակության հողատեսքերի և սեփականության սուբյեկտների համաձայն հավելված 1-ի և 2-ի։ Այս հավելված մեկն է, այսինքն Հեկտարներով վերածե, ինչ կա, վարելահող, ինչ կա։ Մոտավորապես դուք եք ասում, այս խոսքը ինչի մասին է։ Ինչ կա, ինչ փոփոխություն կա։ Այստեղ մի հատ խնդիր, մի հատ խնդիր ունենք, թեզ ունենք, այդ ասեմ նրանց, ուրեմն եթե նայենք վարելահողերի մեջ, այստեղ համայնքային սեփականությունից սեփականություն ունենք տրված անհատույց, հաշվեկշռի մեջ գրված է 42,95 հեկտար։ Հա, որը, ասեք սխալ, ես երեկ մենք երեկ խոսել ենք։ Հա, ինչքան Պետք է լինի 21,95, եսի Ուրեմն, հա, իրենք են ժամանակ գործակալության պասպորտը չեն հանել, բայց գումարել է սելեկցիոն կայանում տված է, երկու թիվը միանգամից Վարելահող ինչքան է ընդհանրապես։ Վարելահող ունենք համայնքում 12 826,93 հեկտար անջրետի վարելահող, որից համայնքային սեփականությանը 3315,97 է, պետական 603,83։ Ինչ։ 603 չի գրվել։ Եթե 3000 հեկտար, եթե 3000 հեկտար համայնքային, ուրեմն 9000 հեկտարը սեփական պետք է լինի։ Չէ, 32000, 32000, 32000։ Վարելահող ինչքան է, ես չհասկացա։ 30 բան։ 32000 հեկտար չկա, 18000 դեր։ Ինչքան կա։ 3000 կա, ճիշտ կարծես, ինչի 32000։ 12800 ընդհանուրն է։ Ահա, 3200-ը համայնքային, որ նոր տված է վարձակալության։ Կեսը է տված վարձակալության։ Դե մյուս կեսը ինչ է, 1500 հեկտար։ Երկուսը տրված է։ Դե մյուսն ինչ է։ 1670 քանի հեկտար մենք որ դստակ վարձակալության, սեպասան Ղազանչի հիմնականը։ Հա, լավ, սեպասան Ղազանչի։ Հիմնական թիվը հետոք են հանել։ Սեփական 1 հեկտար է սեփականաշնորհել։ Սա հիմնական մեր թիվը հանել է Ղազանչին ու մեծ փոքր սեպասանի Դա հողերն են։ Այնտեղ ձորիկ եղել են վարձակալներ, որոնք որ համայնքի բնակիչները չեն վերցնում, մեծ թեքություններ եւ այլն բարդահողեր չեն Դե, դե, ատե ձորի գյուղերն հասկանալի է, բայց մենց հողամասերը մենց սեպասակ ու Բաթանջի մասին է, չէ՞։ Այնտեղ 1-1 հեկտարի մնացածը ճակատագիրը անորոշ է։ Այստեղ հարված երկուսում էլ ունենք խնդիր, բարդահողեր ունեն, ջրովի բարդահողեր են ավելացրել մեջը, որ այս բան 32.6, որը մեր անջրդի բարդահողը միջից չեն հանել, մնացել էսպես, էլի խոսացրին, կասել են, որ սրա համար, որպեսզի դուրս հանեն հաշվեկշիռ, պետք է փաստաթուղթ ներկայացվի։ Հողմիկի է մեր վրա։ Ները տնամերձներն են գումարած։ Հողմիկին էլ մեր վրա է։ Ինչ կուզես, ապեր ջան, սա ինչ կուզես։ Պետք է հաստատի մինչև եկող տարի։ Դե, ես ինքն ենք հաստատենք հաշվեկշիռը, էսի հանած Մինչև եկող տարի այս հարցերը լուծենք։ Ինչը կուզես, որ քու սրտովը դեն, սա։ Եթե հարցեր չունեք, մենք Եթե հարցեր ունեք, տնեք։ Եկեք մտածենք, ով է կողմ հաշվեկշիռին։ Հաշվեկշիռը մենք չենք կազմել, ով է դեն։ Կարաս տնեք, ով է դեն, կողմից է դա հաշվեկշիռը, ասենք, իրենց մոտ գնացած Գդալյանների հասցնել։ Ո՞ւր են զայնը։ Որը նշանակում է Ռոմանյան։ Լենայի մոտ գնա, սա ավականու նիստ է, տասնյակս կտան։ Ինչ է։ Ինչ է, Լենա, արի առաջ։ Էս ինչ է։ Ինչ։ Դե վայրկյանով ավականու նիստ է։ Ես Լրտես ինչ կսել։ Զանգել են, թե էստեղ է։ Դե Ավետիսյան խոսասա 15 րոպե զանգել։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոտ համայնքի ղեկավարի հաղորդումը համայնքի 2026 թվականի բյուջեի երկրորդ եռամսյակի կատարման մասին թողուցող Սիմավոնյան։ Երկրորդ եռամսյակում համայնքի բյուջեն կատարվել է 49.3%, ծախսվել է 28.3%-ը։ Կատարողական 49։ Դե կատարողական 49-ը շատ ցածր է, միանշանակ շատ ցածր է։ Մենք երբ որ մեր սեփական եկամուտները հավաքագրումը 90% չենք ունենա, պետությունը մեզի սուբվենցիա չի տա։ Այսինքն մենք մոտավորապես կկորցնենք 600 միլիոն դրամ։ Մեր սեփական եկամուտները ընդհանուր 150 միլիոնն է, իսկ հողի հարկն ու վարձակալությունը 60 միլիոն։ Մենք երբ որ այդ հիմնական մեր խնդիրը հողի հարկերն է, երբ որ 60 միլիոն չենք հավաքի, կկորցնենք 600 միլիոն։ Այսպես խնդիր կա, էլի, անցած տարի ավել է, ինչ, Բարձր է։ Դե ցածր է, շատ ցածր է։ Հիմա նայեք, ժողովուրդ ջան, մեր 60 միլիոնին ուրեմն 30 միլիոն մենք բուսաբուծության փող ենք բերել բաժնել աշնանացանների համար, մոտ 70 միլիոն գարնանացանների համար բերենք բաժնել, մոտ 100 միլիոն կապի սուբսիդավորում, 200 միլիոն մենք պետության կողմից բերենք փող բաժնել։ Ու ես այդ հավաքագրումը դերնը 100%, բացի շատ վատ, ասենք, ծայրահեղ, չգիտեմ, հիվանդ ունեցող ընտանիքներից, զինվորականներից։ Երբ ես, ինչ որ հանեմ պետք է հա։ Ինչը։ Այդ բանը, սուբսիդիարը ինչ է։ Այդ այնպես չէ, որ հիմնական չէ։ Ամեն տարի քննարկում ենք, էլի։ Կնա, օրինակ, այս տարի կնա աշնանացանը չէ, կնա մյուս տարի էլ չէ, կնա գարնանացաններն է կամ ինչ որ բան։ Աշնանացանի համար քննարկում կա, քննարկում կա, այդ ամեն տարի է, էլի, մշտական չէ։ Ես կուզեմ սա ձենում, որ հավաքագրումը մենք ամեն գնով պետական մեխանիզմները կօգտագործենք, 100%-ով մենք վտանգվենք հավաքագրումը, միանշանակ։ Դուրս է։ Այդ տակի միջոցով է կամ տարբեր, եթե մեխանիզմներ կա, պետք է օգտագործենք։ Հիմա մարդ կա 600.000 դրամ, 600.000 դրամ ունի գումար ստանալու սեպասարից։ Սորենի ծրագրով, ինքը 400.000 հողի պարտք ունի ու չի պատրաստվում։ Բնականաբար ես այդ փողը չեմ փոխանցել, չեմ փոխանցել, ինքը չպետք է ստանա։ Ասենք ես օրինակը վատ, գիտեմ, մեր մոտ մարդու սինի չէ, չմուծեց, բայց երբ որ տակը խոտանի փողը միանգամից տարածքով մուծեց։ Այդ որ կխնդրեին, որ մուծե, չէր մուծել, այդ քիչ է։ Երկրորդ հարցը կարդացեք, Նա շատ իշխան է պարտում, ինչ կա, շատ իշխան, ասեք, այս 400 ավել, հա։ 1.200.000 կա, Ղուկասյանի վիշով։ 1.200.000։ Վիշ, շատ Մինչև 20 թիվն է սառեցված։ Դե, բան կա։ 1 200 000 պարտք ունի։ Շատ կա, միլիոն ավել։ Սարագյուղ, Սարագյուղ, մեր 800 000 թակով մուծող է, մենք բան ենք ունեցել, չէ, Բավրա, հա։ Բավրա հեչ չեն մուծել, շատ չեն մուծել, գյուղի ընդհանրապես չեն մուծել։ Համար։ Ակին սորոշել կա, բայց ամեն դեպքում մենք ժողովուրդ ջան, մեր աշխատանքի մեջ է ինձ ես կնա 600 միլիոն կորցնել։ Չի Չէ, եթե կարիքավոր ընտանիքներ լինեն, որ դրա կարիքը լինի, աջակցության կարիք լինի, հա, ոչինչ։ Բայց այն մարդիկ հիմնականում չեն մուծել, որ իրանք այդ կարիքը չունին ընդհանրապես։ Այդ կարիքավոր մարդիկ միշտ ավելի պարտաճանաչ են, իրանք ավելի ամաչկոտ են ու ավելի վճարող մարդիկ են, քան ունևորները։ Դե սեպասար Սարագյան նորիկն է 400 000 պարկ ծախսել, գիտեք, ինչև ամենաշատ անասուն պայոնը և այլն։ Ինչքան է։ 400 000։ Մեր 600 000-ը դակով են դերել, այնպես չէ, հա։ 2 տարի առաջ։ Էսի ուրեմն էս հաշվետվությունները, բյուջեի կատարողականի հաշվետվությունները, այստեղ հարցեր ունեք ժողովուրդ, հարցեր կան թե չկան։ Եթե հարցեր չկան, ինչ, որ այդ վերջի հարցն է։ Հա, քվեարկենք, ով է կողմ։ Դե Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի 2027 և 29 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը հաստատելու մասին։ Ո՞վ է խոսակցում։ Դուք չունեք։ Չունի՞ք։ Ավետիսյան, պատրաստ չեք։ Ինչ պատրաստ։ Հա, գոնե հաշվապահությունը բան է, արձակուրդ են, հասկացաք, լավ։ Միջնաժամկետ ծախսային ծրագիրը պիտի հաստատվի, դիք հիմնականում 27-28 թվականների համար է, հիմնականում այդ միջնաժամկետը մեր հնգամյա ծրագրի հիման վրա է։ Ներկայացրու, թե մենք ինչ գործեր պիտի իրականացնենք, նախատեսած մեր գումարներն է, որ հոդվածին ինչ գումարները հատկացված մեր նախատեսումներն է, մեր ունեցած գումարների հաշվին։ Հիմնականում դոր մեջ ներառված են այն բոլոր գումարները, որոնք Մանուկյանը ներկայացրեց, ինչպես նաև մեր սուբվենցիոն ծրագրերով իրականացվող բոլոր ծրագրերը, պլյուս ՀԿ-ների կամ մնացած այլ ծրագրերով իրականացվող գործողությունները։ Մոտավորապես խոսքը սուբվենցիաների, հիմնականում սուբվենցիաների մասին է, 27-ից 29 թիվը նախնական պատկեր ներկայացնել։ Ես կա ստեղ, հանած կա, Ավետիսյան, չկա, չկա, Չէ։ Ստեղ քվեարկենք, ժողովուրդ։ Չորրորդ։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից համայնքների սուբվենցիաների տրամադրման 2027 թվականի ծրագրին Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի կողմից մասնակցության հայտ ներկայացնելու առաջարկությունը համաձայնության տալու մասին զեկուցող թղթածրար։ Համաձայնություն տալ Աշոց համայնքի Մեծեպասար և Աշոց բնակավայրի փողոցների և Աշոց բնակավայրի երկու բազմաբնակարան շենքերի բակերի ասֆալտապատման աշխատանքներ։ Աշոց համայնքի Բավրա, Փոքր Սարյար, Կաքավասար և Ձորաշեն բնակավայրերի փողոցների տուֆ քարով սալարկում և ՀՀ Շիրակի մարզի Աշոց համայնքի Սարագյուղ, Բավրա և Ղազանչի բնակավայրերի բնակելի տների գազամատակարարման լիացումների իրականացում։ Սուբվենցիոն ծրագրային հայտով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից համայնքներին տրամադրվող սուբվենցիաների 2027 թվականի ծրագրին մասնակցություն հայտեր ներկայացնելու համար։ Մեր սուբվենցիոն հայտերն են, այս տարի 27 թվականին ներկայացվելու են թվով 3 սուբվենցիոն ծրագրեր։ Հիմնականում ասֆալտսալարկումն է, իսկ տնային միացումները նախատեսված էր 26 թվականին, բայց չհաստատվելու պատճառով նորից ներկայացվում է 27 թվականին։ Սալարկումները ո՞ր գյուղերն են նախատեսված։ Բավրա, Փոքր Սարյար, Կաքավասար և Ձորաշեն։ Ասեմ, մենք ուղղակի ներկայացնենք, թե առաջարկ։ Դե արդեն մենք նախագծը փաթեթը պատրաստ չէ, առաջարկ չկա, մենք այդ փաթեթը պատրաստ ենք։ Մենք արդեն նախագիծ կինք։ Այս բարի դրությամբ նախագծման փուլում է ցավ աշխատանքները։ Երբ նախագիծը վերջացավ, վերջնական փաթեթ ավագանին պիտի համաձայնություն տա, մենք ներկայացնենք։ Ղուկասյանի մեջ, Ղուկասյանի երկու շենքերի հայաթներն է, փողոցն է, այն դեպի Կրասարեր տածող, դեպի էլեկտրոներ տածող փողոցն է, էլ ուր ունի, որ շենքեր հայաթն է։ Մեկը Ուսիլի դերաչենքի հայաթն է, մեկն էլ Վիվասելի ու Վայրգալիս այդ հետևի շենքերն են, հիմնականում դեռ նեղարանքներն են, բայց ինչքան հնարավոր է, դեռ ասֆալտապատած եղնի, որ հնարավոր է լինի անցուդարձը։ Սեպասար բնակավայր տանող ճանապարհն է։ Մինչև մեր շերած ասֆալտը, Տիկան միանա մեր հին անցած տարվա այրած ասֆալտը։ Մեր բանը, սալարկումներն է, Բաղրայերը, Ազատ դպրոցից դեպի հին դպրոց իջնող փողոցի մասին է։ Եվ փոքր Սարյան Կակավասար Սորաշենը, դա չէ ճանապարհը։ Փոքր չէ, ճանապարհը, փոքր Սարյան Կակավասար Սորաշեն, հա, այդ ճամփեքն են, մյուս էլ ինչ կար, չկար։ Չէ, դիրեկտոր ու տնային միացումները, հա, մեր գազի միացումները, այս տարի կսկսենք, բայց մյուս տարվա սուբվենցիայով հասնենք։ Այս ամբողջը մյուս տարվա համար է նախատեսված։ Այս ինչ կա մյուս տարվա է։ Մենք այս տարի մյուս տարվա աշխատանքների հարցեր ենք լուծել։ Մենք անցած տարի այս տարվա շինարարության գումարի հարցն ենք լուծել։ Նախագծանախահաշվային փաստաթղթերի հարցերն ենք լուծել։ Չկա այդպես բան, հիմա մենք որոշենք ու ելենք այս տարի ինչ որ աշխատանք անենք, չկա այդպես բան։ Արդեն մեր 26 թվականի այդ փաթեթները, որոնք որ ուղարկել ենք, երեկ արդեն եկել է մեր թվով 5 հատ ներկայացրել ենք, 4 համաձայնություն, արդեն համաձայնությունը կառավարությունը տվել է։ Մենակ երկու տնային միացումներն են, մեր բոլոր սուբվենցիաները հաստատվել են կառավարության կողմից։ Դժվարությամբ հաստատվել են, հա։ Հա, դժվարությամբ, բայց հիմնականում կարելի ասել են բոլորը հաստատվել են։ Խնդիր չեն լինել։ Այս մասով հարցեր կան։ Քվեարկենք, ով է, ով է դեմ։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանու 2026 թվականի հունիսի 17-ի 41 որոշումը ուժը կորցրած ճանաչելու և Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի Բաղրա բնակավայրում փողոցի անվանակոչման մասին։ Ինչի մասին է։ Հենով, փողոցը։ Ուժը բան է, Բաղրա բնակավայրում ունենք տնամերձ, որը պետք է փողոցին հասցե տանք, այդ կապված նախ պետք է փողոցը բացենք։ Փողոցը բացելու համար նախ 41 որոշումն ինչ որոշում է։ Էդի անցած ավագանուն հանեցինք այս որոշումը, որ մուտք տայինք, Հա։ Այնտեղ տեխնիկական խնդիր էր տեղի ունեցել գեոմատիկայի կենտրոնում, որտեղ որ փողոցները բացվում են։ Դա այդ կապված խնդիր եղավ և չկարողացան այդ ավագանու մուտք տայինք ծրագիր։ Դրանց հետո ասեցին, որ պետք է Էսի չէ, հրապարի որոշումն է, որ որոշումով ինչ փողոց, հասցեն ինչ կդառնա։ Նույնը մնում։ Նույնը, հա, նույնը։ Ուղղակի ես այդ տեխնիկական խնդրի պատճառով մենք չկարողացանք այդ ավագանու մուտքագրային փողոցը Այդ բացել։ ավագանով չի մուտքագրվել, սորով։ Հա, այդ է որոշած է, այսինքն ժամանակների մեջ չենք տեղավորվել, Չէ, որտեղ ժամանակի մեջ չենք տեղավորվել, իրենց մոտ տեխնիկական խնդիր է եղել։ Դե իմ կարծիքով այստեղ շատ հարց չկա։ Կողմ է, Կողմ է, կողմ է, կողմ է։ Դպրոցի փողոցի անվանակոչում։ Չէ, չէ, կնամ։ Մերսին անունը։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքապետարանի կարիքների համար կազմակերպված ծածկագիրը չկար կամ ծածկագրով գնման ընթացակարգի առաջին չափաբաժինը չկայացած հայտարարելու մասին զեկուցող Թամարա Քյապուտյան։ Ուրեմն մենք 2026 թվականին, 27 թվականի նախագիծ նախաշվի համար հայտարարել ենք նաև մրցույթ Շիրակի մարզի Աշոց համայնքի Սիզադե Թավշու, Ծովամարք և Կոկովիկ բնակավայրի բնական գազի ցանցի կառուցման նախագծանախաշվային փաստաթղթերի կազմման ծառայությունների համար, բայց քանի որ մեր 26 թվականի սուբվենցիոն փաթեթը դեռ հաստատված չէր և շինարարությունը չէր սկսվել, Գազպրոմը տեխնիկական պայմաններ չտրամադրեց։ Եթե տեխնիկական պայմանը Գազպրոմը չի տրամադրում, նախագիծ անել հնարավոր չէ։ Այդ իսկ պատճառով մեր 27 թվականի սուբվենցիան, որը մենք նախատեսել ենք որպես գազի ծրագիր, դուրս եկավ ու անիմաստ գումար չծախսելու համար, նախագծին գումար չտալու համար գնման պահանջը վերացել է։ Հիմի մենք այդ մրցույթը չեղյալ ենք համարում, էլ նախագծողի հետ պայմանագիր չենք կնքում, մյուս տարի արդեն նոր մրցույթ կհայտարարվի, եթե Ուրեմն խնդիրը ինչի մասին է։ Մենք անցած տարի Ամասիայից դեպի Ծովամարք, երբ որ գազամուտը բերենք 5.5 կիլոմետր, շինարարության ընթացքում եկավ բանի, նախահաշվի փոփոխություն, բազալտային շերտ եկավ առաջ ու այդտեղից մենք հետ ընկանք։ Գեոդեզիան սխալ էր, Հələ դեռ կառուցած չէ, մենք արդեն մի հատ եկել ենք վիճակի, որ կառուցած է, այդ կառուցած ներքին ցանցը պիտի ունենայինք։ Եվ գոյություն չունեցող գազատարից հնարավոր չէ տան տեղ պայման։ Պրոստը հնարավոր չէ։ Խնդիրն է դե, այդտեղից շինարարության ընթացքում եկավ պրոբլեմ եկավ առաջ, որ նոր մյուս տարի մենք արդեն պլանավորել էինք, որ այդ գյուղի միջի ամբողջական դե ցանցերը մենք ունենայինք, գազաֆիկացված, էլ չենք կրնա ունենալ։ Այսինքն մենք տարի մեր գործերը երբ կլինի այդ պատճառով։ Հարցն էս է, իմաստ չկա, տեղ պայման չեն տա, չկրացին, չստացվավ, չհաջողեցին, վերջս։ Հարցն էս է, հարց կա այս մասով, թե չկա։ Քվեարկենք, ով է կողմ։ Դե։ 7-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Աշոց համայնքի ավագանու 2025 թվականի դեկտեմբերի 23-ի 83 էմ որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին։ Տեսում հարցն է։ Ուրեմն ես, քանի որ մենք բյուջե նախատեսած է քիչ գումար, ավելի, իսկ կաթնահամայնքային հողեր բաժանվել է ագրոհոլդինգի կողմից 11 միլիոն 502 հազար իրանք մեզի գումար են վճարել, որը ֆոնդային բյուջե չէր տա։ Մենք մեր բյուջեն պետք է փոխենք ինչի համար, մենք եկամուտ ունենք 11 միլիոն եկամուտ ունենք, Ղազանչի այս համալիրներն որ կա, ժամանակին անհատույց օգտագործման է տվեցվել։ Համացեք, կորեց։ Ում, չգիտեմ։ Ագրոհոլդինգի։ Ագրոհոլդինգի, չէ՞ ճանչնա։ Հիմա իրանք որ վաճառել են, պայմանագրի մեջ կա գրած կետ, վաճառելու եւ այլնի պարագայում համայնքապետարանին հողի արժեքը Կադաստրային արժեքը վճարել։ Հիմա իրանք 11 միլիոն, հա, 11 միլիոն անհատույց է տրամադրված եղել, իրանց սեփականությունը չի եղել, սա 11 միլիոն մտցել են, մենք պետք է որպես եկամուտ նաև ավագանու փոփոխություն անենք, ու 11 միլիոնը նստի մեր հաշվին։ Էս հարցն իմ կարծիքով սկզբում Ամենալավ որոշումն է։ Չէ, դա ոչ թե ծաղիկ ավտոմատ։ Ասելի ո՞ւմ է։ Ես մերիտակ, ես չգիտեմ, որ մեր ալկոհոլ, Քանի ու Ես իշքան հասկացա, այդ ծախել են, արևային կայաններ տեղադրող կա, իշքան հասկացա։ Վաճառել են, հա։ Այն շատ տարբեր Ժամանակի իրանց տվեցվել է անհատույց։ Այս պայմանագրի մեջ կետ կար նշած։ Եթե վաճառելու կամ այլ այլ պարագաներում արժեքը մուծել պետք է։ Այսինքն հողի արժեքը Օրինակի համար, որպես գյուղատնտեսական իրանք եթե համալիրը աշխատցնեին, անասուն բերեին պահեն, պետությունը աջակցություն է տվել անհատույց հողի համար, գումար չի պահանջել, բայց հիմա որ ինքը վաճառը այլ նպատակի օգտագործել, ինքը այլ որ ամեն գումարը տալ, այսինքն այդ գումարի մասին է խոսքը։ Չորսը շիֆերի համար Տուտուջար Սիրոյին, Տուտուջար Սիրոյին բաներեցին հալը, գիտես տից։ Չորսը շիֆերի համար։ Հələ մեկ կուկային գրենք, համալիրներին շիֆեր են գործել։ Ճիշտ է։ Չէ, քանդեցին, դեռ վրայից ինչ որ բաներ քանդեցին։ Բայց էդի կրկային էդի, ոչ թե երրորդ տվել են։ 2005 թվին։ Բայց այս ինչ որ իրանք վաճառեն, իրանք Ինքին որ իրանք արել են, վրայի շենքեր են արել։ Ըստ օրենքի վրայի շենքերը կարդես, եշտե պասպորտը նշվի։ Բայց հողը բանումն է, չէ՞։ Համայնքին է։